Բարևներ ժողովուրդ, այսօր այս UPS-ը փորձելու ենք աշխատացնել։ Ուրեմն այս իր ակումուլյատորն էր, որը չէր աշխատում։ 12 վոլտ 7 ամպեր։ Հիմա կփոխենք, ուրիշ մարտկոց կտնենք։ Սրա հոսանքը մի քիչ քիչ է, 2 ամպեր քիչ է, բայց կփորձենք աշխատացնել։ Հիմա այստեղ էս պրովոդների միացումները տանք։ Այստեղ կարող ենք նաև այս ակումուլյատորի լարումը մի հատ չափել։ Տեսնենք քանի վոլտ է։ 12 վոլտ հենց հիմա տալիս է, համարյա 13։ Ուրեմն, այստեղ հիմա այս, այսինքն միացնենք, ինքը պետք է արդեն միանա։ Այս կարող ենք անջատել։ Այս կնոպկեն մի քիչ թուլ էր սեղմվում։ Վերջ, հիմա միացել է։ Այս տրանսֆորմատորից շատ թուլ ձեն է գալիս։ Հիմա կարող ենք այստեղ ելքային լարումը ստուգել։ Այս ծնկոցը, այսինքն մարտկոցի մեջ զայրատքեն քիչ է։ Հիմա այստեղ միացնենք ոտքերը։ 230 վոլտ հիմա մարտկոցով տալիս է այստեղ։ Ինքը անջատված է։ Հիմա այս կարող ենք միացնել այս սովորական սեցևոյի կաբին 220 վոլտին։ Հիմա միացնենք։ Վերջ, այստեղ արդեն փոխեց հենց 220 վոլտը սեցևոյի։ Այս, ուրեմն այստեղ այսինքն իր մարտկոցին զայրատկա է քնում։ Հիմա հենց լույսերը տանեն, ինքը ավտոմատ միանգամից կմիանա, սարքը չի հասցնի անջատվել։ Հիմա արդեն մարտկոցի վրա է նագրուսկեն։ Ճիշտ է, այստեղ դեռ նագրուսկա չունենք միացրած։ Հիմա ընթացքում նաև կարող ենք նագրուսկեն միացնել։ Ժողովուրդ, քանի որ այստեղ ինքը ամերիկյան ոճի է, սովորական վիլքի չէ, այսինքն սենց վիլքիներով հնարավոր չէ միացնել, այստեղ այ այսպես կմիացնենք այս ձևի։ Ժողովուրդ, միացրեցի, այդ գալիս է այստեղ արդեն։ Մի հատ կարող ենք այստեղ էլ լարումը չափել, տեսնենք այնտեղ, այստեղ նորմալ միացվեց, թե ոչ։ Ժողովուրդ, այստեղ միացրած է, հա, 230 վոլտի կարգի տալիս է։ Ժողովուրդ, այստեղ կարող ենք փորձարկելու համար այստեղ այս բուֆերը միացնել։ Ինքը UPS-ը 600 վատ հզորություն է տալիս, այստեղ մոտավոր 24 վատ պետք է կարողանա այս UPS-ը տալ այս դինամիկին։ Ուրեմն այստեղ կարող ենք 220 անջատել, այս հեռանոսքից։ Հիմա այստեղ այսինքն հիմա ինքը մարտկոցի նագրուսկով է աշխատում։ Այստեղ ոտքը այդքան էլ լավ միացված չի։ Ժողովուրդ, հիմա կարող ենք փորձել։ Ժողովուրդ, այստեղ հիմա ինքը աշխատում է մարտկոցի նագրուսկով։ Հիմա այստեղ կարող ենք կրկին անջատել։ Հիմա այստեղ լույսը մարի։ Այս իր միջի կոնդենսատորի լիցքն էր։ Այս այստեղ որ երկար է ծնգած ծնգում, ուրեմն մարտկոցը զայրատկա չկա, այս կարող ենք մի քիչ զայրատկա թողնել։ Անջատվեց։ Այստեղ 220-ը միացրեցի, հա։ Հիմա սպասենք մի քիչ զայրատքեն լցվի և կարող ենք այստեղ դինամիկը նույնիսկ աշխատացնել։ Ժողովուրդ, ուրեմն այստեղ հիմա միացված է 220 վոլտին, այստեղ Bluetooth-ով կապված է, մա կոջը միացված է, հիմա դինամիկը միացած է լրիվ։ Հիմա այստեղ միացնում ենք, այս հաճախականություն ենք դրել մինչև 20000 հերց։ Հիմա ընթացքում սա անջատում ենք, բայց դինամիկը այստեղ կարող ենք ձայնը մի քիչ իջեցնել։ Այստեղ այդ ընթացքում այսինքն դինամիկը չանջատվեց, ավտոմատ ինքը միացրեց մարտկոցի նագրուսկին։ Հիմա միացնենք կրկին այստեղ սեցևոյ 220 վոլտը։ Այստեղ ռելեն գտած և փոխեց 220։ Հիմա ավելի բասոտ երաժշտություն է միացրած, այստեղ կարող ենք ձայնը լրիվ ուժեղացնել և էս անջատենք։ Այսինքն այստեղ բարձր նագրուսկից է կրկին UPS-ը 220 վոլտը ստաբիլ տվեց։ Ուրեմն, քանի որ այստեղ իր ակումուլյատորի հզորության պարամետրերով ակումուլյատոր դրված չի, այսինքն այս սարքը 600 վատ, այստեղ նշված է, որ 600 վատ տալիս է։ Այսինքն մարտկոցը պետք է լինի 7 ամպեր, որ ինքը 600 վատ մաքուր կարողանա տալ։ Մեր տված մարտկոցը 5 ամպեր է, այսինքն ինքը 600 վատ հզորություն չի տալիս հիմա։ Այստեղ կարող ենք նաև զայրադշնիկ բան միացնել, ժողովուրդ։ Ժողովուրդ, այստեղ անջատում եմ և կրկին միացնում։ Այս իր շնորհն է լրիվ։ Կրկին կարող ենք անջատել և միացնենք։ Մի րոպե։ Ժողովուրդ, պատրաստել է այսքանը, հուսով եմ հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք, տարածեք, այսքանը։ Կհանդիպենք հաջորդ վիդեոյում։